Ժողովուրդ ջան, դուք ինձ շատ եք հարցնում, արդյոք ես կոնսուլտացիաներ ունեմ, ընդունում եմ այցելուների, թե ոչ, դե իհարկե դա իմ հիմնական աշխատանքն է։ Այս վիդեոները նրանց համար են, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով չեն գնում հոգեբանի մոտ, տարբեր պատճառներով։ Բացի այդ ուզում եմ իմ գործունեությունից ստատիստիկա ասել եւ ուզում եմ ձեզ մեծ հպարտությամբ ասել, որ իմ այցելուների 80%-ին մեկ անգամը բավական է, որպեսզի նրանք վերանային իրենց կյանքը եւ գնան դեպի իրենց նպատակը, այսինքն այդ մի սեանսի ժամանակ ամեն ինչ իրենց պարզ է լինում եւ նրանք սկսում են գործողություններ կատարել, որպեսզի ձերբազատվեն տարբեր իրավիճակներից։ Հիմա իսկ եթե շատ խորացած դեպք է, որպես կանոն միջինում 4 անգամը բավական է։ Եվ երևի ելնելով սրանից կարող եմ ասել, որ ես արդեն ոչ այդքան հոգեբան եմ, որքան որ անձնային աճի մարզիչ կամ ինչպես հիմա մոդայիկ է արտասահմանում ասել coach։ Օրինակ Տոնի Ռոբինսը այդպիսին է, coach է, Ջո Դիսպենզան, շատերդ լսած կլինենք իրենց մասին։ Հիմա ինչի է իմ մոտ այդպիսի արդյունքներ, ինչու են այդպիսի արդյունքներ, որովհետև երբ մարդը գնում է հոգեբանի մոտ, իդեպ ես քվանտային հոգեբան եմ, հիշեցնեմ, քվանտային հոգեբանը նրանով է տարբերվում նաև ավանդական հոգեբանից, որ նա աշխատում է հիմա եւ այստեղ։ Եվ այսպես ինչու են իմ մոտ այդպիսի դրական արդյունքներ, որովհետև օրինակ պատկերացրեք, մարդը կոտրած թևով շտապօգնությամբ գնում է հիվանդանոց եւ բժիշկը նրան ասում է. Արի մի հատ հələ ծանոթանանք, մարդը ցավից մեռնում է, արի մի քանի րոպե ծանոթանանք, հետո արի տեսնենք ինչու քո հետ դա տեղի ունեցավ, ինչ եղավ, ծնողներդ քեզ բրդեցին, փոս անգար եւ այլն, այսինքն ձգձգում է այդ ցավը, հա։ Իսկ դու պատկերացրեք, որ այցելուն գալիս է հոգեբանի մոտ եւ հոգեբանը նույն կերպ նրան ասում է, որ արի մի սեանս, մի ժամ ծանոթանանք, տեսնենք ինչով է զբաղվում, ինչ է սիրում անել, հետո երկրորդ սեանսը արի տեսնենք ծնողներդ ինչքանով են մեղավոր քո չկայացման մեջ, արի երրորդ սեանսը տեսնենք էլով կա եւ այդպես եւ շարունակ եւ այցելուն վերջում ասում է ես էլ չեմ գնա հոգեբանի մոտ, որտեղ մարդը այն կոտրված ձեռքի սկզբունքով արագ արդյունք է սպասում, նրա հոգին է ցավում, եթե եկել է քո մոտ եւ այսքանն էի ուզում ասեի, եթե ուզում եք միացեք, խնդրեմ եւ իհարկե ես ձեզ լավ օր եմ մաղթում։